Ինչes չի տրվել միշտ բարձր պահել հայազգի անունը պատիվը, իսկ Նիկոլի Իհայդգալը ինչ դարձրեց մեկ ուրիշ իեզակի մարդ։ Սերգեյ Մինասյան։ Սերգեյ Մինասյանը Facebook-յան էջում գրել է։ Նիկոլ Փաշինյանի գնահատականը 35 տարի ապրելով ուսանելով Մոսկվայում Եվրոպայում դասավանդելով տարբեր բարձրագույն հաստատություններում ինքս չի տրվել միջդարձը պահել մեր հայազգի անունը եւ պատիվը կարծում եմ ստացվել է իսկ Նիկոլի Հայդղալը ինքս դարձրեց մեկ ուրիշ եզակի մարտ ավելի հայ ավելի հայանասեր հպարտ հայ երջանիկ մարտ որ հայэм ծնվել ուսուսանելով տարբեր լեզուներ իմ երիախաները իրենց համար առաջին լեզուն միշտ համարել են հայերենը իմ թելադրանքով իհարկե շատ եւ շատ հայաստանը լкած եկած հանձնված ուրիշ ազգի անվանդակ ընտանիքների երիերեւի հասկանում եմ թե ինչքան եմ ես երախտապարտ Նիկոլ Փաշինյանին ինչքան եմ ես նրան գնահատում սիրում հարգում եւ մեծարում Հապարտորեն կարող եմ ասել, ես իմ կյանքը կտամ Նիկոլ Փաշինյանի համար եւ նմար Հայաստանի համար, որն ունի Նիկոլ Փաշինյանի նմար, հայ ֆրկիչ ազգանվեր ազգասեր ազնիվ ղեկավար, գումարեք իմ մտքերը եւ դուք կստանաք Նիկոլ Փաշինյանի իրական գնահատականը։ Հակոբը։ Հարգելի նախագահներ, հարգելի պատգամավորներ, ես շատ համառոտ կներկայացնեմ 2022 թվականի ֆինանսական ծուսանիշները ազգային հավատարմության համար։ Հա Հայաստանի Հանրապետության ազգային ավտանցիան ծառայությանը 2022 թվականի պետական բյուջեի նախագծով 11 միջոցառումների իրականացման համար նախատեսում է հատկացնել 42 միլիարդ 669 միլիոն դրամ։ Դալիջում նրություն խնդրում ենք ողենք 21 թվականի ճշտված բյուջեի համամտ ավելացել է 8.7%-ով, որից տասնմեկ 38 ազգային ապահով تامություն ծրագրին 6 միջոցառման իրականացման համար 38 միլիարդ 630 միլիոն դրամ։ Դելի ասեմ 26 թվական 21 թվականի ճշտված բյուջեի համաձավելացել է 9.1%։ 10 36 պետական Պապանչյան ապահով ծրագրին 5 միջոցառում իրականացման համար 4 միլիարդ 38 միլիոն դրամ։ 21 թվականի ճշտված բյուջեով նվազել է 0.4% այս տարի ԱՊՀ-ն ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացվող 1138 ազգային անվտանգության ծրագրի ծախսերը, որոնք ուղղված են ներքին եւ արտաքին սպառնալիքներից ազդի հասարակության ու պետության անվտանգության ապահովման, իրաց մեջ ներառում են թե՛ ընթացիկ, թե՛ կապիտալ միջոցառումների նորացած ծասային ուղղություններ։ Այսպես, ընթացիկ միջոցառումներ առաջինը 11001 միջոցառում 00, հետախոզական հակաետախոզական ռազմական հակարեղտողության հանցագործների դեմ պայքարի եւ պետական ճարմանի պաշտպանության գործերիության կազմակերպում, որի իրականացման համար 22 թվականին նախատեսվում է ուղղել 26 միլիարդ 500 միլիոն դրամ։ 11 002 միջոցառում ազգային անվտանգության համակարգի ստորաբաժանումների համար տեորիայակի ձեռբերում, որը իրականացման համար մանա, 22 թվականին նախատեսում է ուղղել 39 միլիոն 800 դրամ։ 11003 միջոցառումը՝ տարածքում երկաթուղով իրականացող միջպետական ռազմական փոխադրումների երկաթուղային կարաներում կատարվող սպասարկման ծառայություններ, որը իրականացման համար 22 թվականին նախատեսվել է 6 միլիոն դրամ։ Գործը 11004 միջոցառում Պաշտպանության բնագավառի այլ ծախսեր, որը իրականացման համար 2022 թվականին նախատեսվում է ուղղել 10.2 միլիարդ դրամ։ Կապիտալ միջոցառումներ 31001 միջոցառում ազգային հավաքական համակարգի տեխնիկական հագեցվածությանoverlineլավում նախատեսվում է ուղղել 259 միլիոն դրամ։ 31.02 միջոցառում ազգային ապահովական համակարգի շենքային ապահովացմանoverlineլագում նախատեսում են 1 միլիարդ 800 միլիոն դրամ։ Պետական պահպանության ծառայության կողմից իրականացվող 1036 պետական պահպանության ապահով ծրագրերի ծախսերը, որոնք սողված են հատուկ պետական պաշտպանության ենթակա օբյեկտների անվտանգության ապահովմանը, իրենց մեջ նույնպես ներառվում են ցածիկ թե կապիտալ միջոցառումներ տարածք միջոցառումները 1102 մնակ պետական ጳጳմության ծառայություններ, որը իրականացման 22 թվականի համար նախատեսվում է ողել 3.9 միլիարդ դրամ։ 1102 միջոցառում դեօրիակի տրամադրում պետական ጳጳմության ծառայությունը, որը իրականացման 22 թվականի համար նախատեսվում է ողել 1.9 միլիոն դրամ։ Կապիտալ միջոցառումներն 3102 միջոցառում Պետական ապահովության ծառայության տրանսպորտային միջոցներով ապահովությանoverlineլավում, որի իրականացմանը 22 թվականին նախատեսվել է 45 միլիոն դրամ։ 3102 միջոցառում Պետական Պապանջան ճարայության տեխնիկական հագեցվածության բարելավում, որը իրականացմանը 2022 թվականի համար նախատեսվում է ողել 26 միլիարդ դրամ։ Եվ վերջինը 3104 միջոցառում Պետական Պապանջան ճարայության շենքային ապահովության բարելավում, որը իրականացմանը 2022 թվականի համար նախատեսվել է ողել 67.700 դրամ։ Այսcanով բետյա պարունենք ազգային առողջապահական ցանկի ներքին ֆինանսական միջոցները։ Ձեր հարցը որտե՞ղ է, հարգելի՛։ Եթե հարց ունեք, խնդրեմ։ Քիչ առաջ Սարսափելի Վատլուր ստացանք Սիրվաս Դերասան Աշոտ Ղազարյանից։ Տեղեկացանք, որ նա Մինչբունյութին անցնել է մի փոքր ինֆորմացիա։ Աշոտ Սուրենի Ղազարյան, մայիսի 15, 1949 թվական, Երևան, Հայկական ԽՍՀ, ԽՍՀ-ի հայ դերասան հաղորդավար կատագերգու եւ երկիչ։ Հայաստանի ազնապետության ժողովրդական արտիստ 2014 թվական Գրթությունը ավարտել է Երևանի Չարենցի անվան Ճիշտակարգ դպրոցը։ 1968-ից 1973 թվականներին սովորել է Երևանի Գեղարվեստատեսական ինստիտուտի Դերասանական ֆակուլտետում Վարդան Աջամյանի արվեստանոցում։ Դերասանական գործունեությունը 1967-ից 68 եւ 75-ից 76 թվականներին աշխատել է Երևանի դրամատիկական թատրոնում որպես դերասան։ 73-ից 74 թվականներին աշխատել է Գաբրիել Սունդוקյանի անվան թատրոնում եւս որպես դերասան։ 1976 թվականին եղել է Հայպետեստրադա ուրախ ժամ համույթի մենակատար, Ուրարտու համույթի հանդի հանդիսավոր։ 1977-ից 1998 թվականներին աշխատել է Ուրարտու համույթում որպես երգիչ։ Հայտնի հումորիստ Դերասան Աշոտ Ղազարյանը գտնվում է Նորք Մարաշ բժշկական կենտրոնում հարցս վերաբերում է կարելի է budget-ն են կնարկում, լավ, դոպուսկներին, որ հնարավոր լինի գախնյութերին ծանոթանալ։ Ես ուզում եմ մի հատ հիպոթետիկ իրավիճակ ներկայացնենք, որ հանկարծ որևէ падգամավորի մերժվի գախնյութերին ծանոթանալու հնարավորությունը։ Ուղղակի հիպոթետիկ վիճակ, որ ա՝ падգամավորը կամ X պատգամավորը հանկարծ այդ նյութերից ցանոթանա ունենալով առաջնային մանդատ ընդրվացնելով ազատ արդարթ հապոնցիկ եւ այլն անձությունների միջոցով։ Դա առաջի հարցը եւ երկրորդ հարցը արդեն կանալ արդյունքային ծուսանիչների հետ կապված են։ Ձեր բոլոր արդյունքային ծուսանիչները 24 նումի ծրագրով 24 մյուս ծրագրով 25 տիվնա։ Իսկ այն արդյոք դա չի ազատում հաշվետվողականությունից։ Իսկ այս տարի որ մենք գանք քննարկենք կամ 23 թվականին քննարկենք 22 թվականի բյուջեի կատարողական արդյունքներ չեն ունենում հասկան դուք 23 թվականի համար որևէ արցունք չեք դրը բայց առաջի հարցը դուսեմ էլ եթե որոշակի ժամանակը հատկացված հարցերին պատասխանելու համար այդ հիպոթետիկ իրավիճակը ներկայացնել որ կարող է ինչ որ պատգամավոր չունենալ այդ դոպուսը եւ եթե տեսបាន տեսականորեն նույնիսկ հնարավոր չի այս ամբողջ գործընթացը ինչով պայմանավորված շնորհակալություն բարո բարո Խաչատրեան օրենքների ընդունումը դեզանից ակաֆար դուք եք ընդունում ընդունում եք օրենք որը որտե՞ղ հնարավոր չունենի դուք ցանոթanak ամեն ինչին բայց մի